Ուրեմն ձեր հարցի պատասխանները, հա, առաջնահերթ կապված վերջի հայտարարության հետ վարչապետի։ Նախ ինքը երեկ հայտարարեց, որ երկրորդ ալիք է սկսվել վիրուսի, այսպես կոչված, հա, եւ շատ վատ սցենարներ է կախտեսվում եւ այլն։ Այստեղ մի քանի բան կա կարևոր, որ մենք պետք է ֆիքսենք։ Առաջինը, երկրորդ ալիք չի կարող լինել այնքան ժամանակ, քանի դեռ առաջին ալիքը համաճարակի չի զրոյացել։ Այսինքն մենք գտնվում ենք դեռ առաջին ալիքի պիկի գագաթնակետում, թե ստորոտում, դա կերևա եւ ցույց կտա ժամանակը։ Բայց թվերը ամեն օր ռեկորդային են, ամեն օր աճում են, եւ ինքը ասում է երկրորդ ալիք, ի՞նչ երկրորդ ալիք։ Երկրորդ ալիքը լինում է այն ժամանակ, երբ որ իջնում է ամեն ինչ եւ մեկ էլ նորից բռնկվում է։ Հիմա մենք բարձրանում ենք վերև, այսինքն պիկի ենք բարձրանում։ Այսինքն մենք օրեկան ամեն օր նոր հաստատում ենք նոր ռեկորդներ։ Եվ այդ ռեկորդները Փաշինյան Նիկոլի եւ իր կառավարության շնորհիվ են։ Քանի որ երբ որ մենք եւ շատ քաղաքական գործիչներ, հասարակական գործիչներ հայտարարում էին փակեք Միլանի ռեյսը, փակեք Իրանի հետ սահմանը, կարանտին մցրեք, արտակարգ դրություն, ինչ էին անում, ինչ այդքան շուտ մոռացաք ժողովուրդ։ Պինցետի ու Լանսետի քաղաքականությունն էին վարում։ Ընկած գյուղ է գյուղ, ընկած դռնե դուր գիրք ու բուկլետ էր բաժանում։ Նկարվում սելֆի էր անում, ծիծաղում էր, ասում էր կորոնավիրուսն ու շուննա։ Մոռացել եք։ Հիմա լավ, դրա պատասխանատվությունը չի լինելու։ Այսքան մարդ է մահացել։ Կառավարության գործողությունները եղել են համաչափ, եղել են ճշգրիտ, եղել են մասնագիտորեն։ Այս պատասխանները ով է տալու։ Երկրորդը, յուրաքանչյուր կառավարության գործունեության չափանիշն ու ցուցանիշը իր կառավարման ժամանակահատվածում տեղի ունեցող գործընթացների վերաբերյալ իր ադեկվատ ճիշտ համաչափ գործողություններն են։ Եթե կառավարությունները չեն կարողանում այդ գործողությունները իրականացնել, տեղի են ունենում կառավարության փոփոխություններ։ Դա նորմալ բնական երևույթ է։ Երբ որ ծանրությունը չես կարող բարձրացնել, պետք է այնպեսի մարդ կա, որ ծանրությունը կարողանա բարձրացնի։ Հիմա այդ ծանրությունը ինքն չեն կարողացել բարձրացնել։ Ցավոք սրտի, այո, ցավոք սրտի, ասես ուրախանալու որևէ բան չկա, որ ինքն չկարողացան դա անեն։ Համաճարակի դեմ պայքարը տապալված է։ Չկա այլևս, համարեք։ Այս ռեկորդային թվերը բարձրանալու են, իրենք իրենց պատել տան արդեն շատ ուշ է։ Հիմա լուծումները։ Առաջինը պետք է ազգային ժողովում իրեն ընդդիմադիր համարող խորհրդարանական խմբակցությունները այս հարցը բարձրացնեն պարլամենտում։ Այսինքն, պարլամենտից դուրս ամեն ինչ պարզ է։ Բոլոր ադեկվատ մարդիկ ասում են, երկիրը կործանվում է։ Վերկացեք, բերեք արեստավարժ նոր կառավարություն ձևավորեք, որ այս ճգնաժամը հաղթահարվի։ Հազար անգամ ասել եմ, նորից կասեմ, բայց ինչ էիք սպասում մի պարետից, որը կյանքում ճգնաժամ չի տեսել, որը կյանքում հերիք չի տեսել, ճգնաժամ չի կառավարել։ Չթափես չի կառավարել։ Էլ չեմ ասում առողջապահության նախարարը։ Դուք նայեք ինչ ձեռ առնոց է։ Նախկին իշխանության ժամանակ պատկերացնում եք, որևէ մի նախարար, այդ թվում առողջապահության նախարար, վեր կանար մարդկանց կյանքին վերաբերող տեղեկություններ հաղորդել մի ձև, մի ամիս հետո 180-ի փոխել իր կարծիքը։ Լրիվ ուրիշ բան ասել։ Հիմա էլ ասում են, դե բանա, փոխվել է, ժամանակները փոխվում են եւ այլն։ Խոսքը դիմակների մասին է։ Դուք լավ գիտեք իր հայտարարությունը, որ դիմակները ընդհանրապես վտանգավոր են եւ հեչ պարտադիր չի կրել։ Հիմա մարդկանց ստուգանում են դիմակների համար։ Սրա պատասխանները ով է տալու։ Ժողովուրդն է մեղավոր այս հարցերի շուրջ։ Այո, Թորոսյան Արսենը 2020 թվականի մարտի 19-ի կառավարությունում հրավիրած իր ասուլիսի ժամանակ հայտարարել է պաշտոնապես, որ դիմակներ կրելը պարտադիր չի, քանի որ դիմակները շատ ավելի վտանգավոր են կրելու դեպքում, քանի որ բառացիորեն նա ասել է նույնիսկ այն դիմակների անունները, որոնք մասնագիտորեն կարող են պաշտպանել, երկրորդը քննադատել է նաև ինքնաշեն դիմակների պատրաստումը եւ կրումը, որը կարող է շատ ավելի վտանգավոր լինել, քան դիմակ չկրելը։ Եվ այսօր մեկ էլ տեսար հակառակ բանն են անում։ Պատասխանատվությունը զրո, վիճակագրական կոմիտեի ղեկավարի պարտականությունները իրեն վերապահած նախարարը ամեն օր բրիֆինգ է տալիս կամ
իր Facebook-յան էջում գրում է, այսքան մարդ մահացավ, այսքան մարդ վարակվեց։ Ներողություն, մի ընդամենը 4 օր առաջ կես ժամվա տարբերությամբ Նիկոլ Փաշինյանը ասաց, որ նույնիսկ փակ տարածքներում պիտի դիմակ կրեք, Արսեն Թորոսյանը ասաց, որ ով է ձեզ ասել դիմակ կրեք։ Ընդհանրապես դա կարևոր չէ։ Նորմալ արդեն երևույթ է։ Հիմա այս ժողովուրդը ում հավատա։ Այս ժողովուրդը ում լսի։ Լավ, այս ժողովուրդը երկրորդը։ Երկրորդը այս ժողովուրդը կրակ դա անգել էս մարդկանց ձեռք։ Այսինքն ինչա, պետքա տարիներ շարունակ էս աղետը շարունակվի։ Իրանք էլ ասեն, դե էտ այլ ինչ անենք, հիմա էտ է։ Այսինքն էս է, հա, մեր վիճակը։ Ես նորից ասում եմ, պարլամենտական հարգելի ինդիմադիր պատգամավորներ, վարչապետին, չգիտեմ, սենտիմենտալ հարցեր տալուց և ինչ-որ սենց բաներ անելուց, ռևերանսներ անելուց բացի, վերկացեք կոնկրետ հարց տվեք, պարոն վարչապետ, ինչիա ձախողվել հակա ճգնաժամային, այս հակա ուրեմն կորոնավիրուսային հարցեր տվեք, բա ուր այդ ընդիմադիր գործունեությունը ձեր։ Եվ երկրորդը, եթե որևէ երկրում նման բան տեղի ունենար, նման փոքր երկրում, սենց ռեկորդային ցուցանիշներ, ու չեք կարողանում հարցը լուծեք, առողջապահության ոլորտից սկսած մինչև վարչապետ, պետք է հրաժարական տան, պետք է նոր կառավարություն ձեռք բերել, որ կարող